Ալեքսանդր Սպենդիարյանի ժամացույցն է, որի սլաքները կանգ են առած ճիշտ այն պահին, երբ կանգ է առել Սպենդիարյանի սիրտը։ Հիշողության սլաքներ ցուցադրության շրջանակում ցուցադրվելու են գրականության, կինոյի, թատրոնի, երաժշտության ոլորտի մեր մեծերի անձնական ժամացույցները։ Ցուցադրության գլխավոր հովանավորը հայկական ավի ժամարտադրության ընկերությունն է։ Ցուցադրությունն իհարկե չէր կայանա, եթե չլինեին մեր սիրելի գործընկեր թանգարանները, որոնց հետ միշտ թանգարանային առողջ գործակցությունների ու հարաբերությունների մեջ ենք։ Ցուցադրվելու են շուրջ 60 ժամացույցներ, դրանք ձեռքի ժամացույցներ են, գրպանի ժամացույցներ, սեղանի, պատի ժամացույցներ։ Նրանցից յուրաքանչյուրի սլաքը կանգ է առել որևէ հիշողության վրա։ Ահա այստեղից էլ ծնվեց գաղափարը խորագրի հիշողության սլաքներ, եւ փորձել ենք ստանալ մի ցուցադրություն, որտեղից այցելուն դուրս կգա ոչ միայն իմանալով, այլ զգալով։ Միքայել Նալբանդյանի ոսկե ժամացույցն է, Մ Ն տառերը ոսկու վրա, Միքայել Նալբանդյան։ Եւ գրություն է առկա նաեւ ներսում։ Եւ ահա դրանից հետո տեսնում ենք մեխանիզմը ռուբինի քարերով։ Եվ սա Միքայել Նալբանդյանի արծաթե էմալապատ պատկերազարդ բացառիկ ժամացույցն է։ Ռաֆայել Պատկանյանի ժամացույցն է, որի վրա առկա է ընծայագիր Գամառ Քաթիպայի Հոբելյանին Փարիզի հայ ուսանողներից 1886 թվական։